Ողջունում եմ բոլորիդ։ Ձեզ Զորավար Անդրանիկը ասում է ճանաչիր, որ սիրես։ Պիտի խոսենք ոչ թե հետևանքների, այլ պատճառի մասին։ Եվ ամենակարևորը, որ հանդիպման վերջում կաշխատենք շատ կարճ, որ մարդիկ չձանձրանան եւ արդյունավետ լինի։ Լավ է, որ զանգվածի մեծ մասը երիտասարդություն է։ Չնայած երիտասարդությունը այսօր խուսափում է քաղաքական եւ քաղաքացիական բեր վերցնելու զուտ տարբեր պատճառներով։ Նաեւ ասում եմ վերջում հստակ կիմանանք ովքեր պատրաստ են գործանելու, որովհետև շատ են գալիս ասում ինչով օգնենք, ինչ անենք, հստակ առաջարկներ ունենք, բայց դա կթողենք վերջում։ Սկսեմ կարճ մի փոքր սլայդ ներկայացնելով։ Մենք լոզունգ ունենք, որ բնապահպանությունը Հայաստանապահպանություն է, եւ դա պատահական չի, որ մենք մենակ ռոմանտիկ ֆոնի վրա, որով բնությունը շատ ենք սիրում, այդպես ենք ասում։ Իրականում այն Հայաստանը, որ այսօր ունենք, վստահ եղեք, որ 20 տարի հետո չենք ունենա, եթե այսօր լուրջ քայլեր չձեռնարկենք բոլոր ոլորտներում, եւ բնապահպանական, եւ քաղաքական, եւ քաղաքացիական։ Բայց ամենակարևորը պետք է իմանալ, որ այդ քայլերը հենց մենք պիտի անենք։ Մենք, ովքեր ճանաչում ենք, սիրում ենք եւ ուզում ենք պահենք այս երկիրը։ Գլխավոր խնդիրը նա է, որ այստեղ օրինակ այս երևի շատերիդ հայտնի է, ովքեր համացանցից օգտվում են, սա էքո եւ էգո համագարկ է կոչվում։ Այսինքն էգո համագարկը սկսում է, երբ որ մարդը կարծում է, որ ինքը բարձրագույն արժեք է եւ իրանից ցածր է ամեն ինչ դասվում։ Դա սխալ է, շատ սխալ է։ Իրականում մարդը ամբողջ մոլորակի բնության մի մասն է։ Երբ որ այդ գիտակցությամբ ապրենք եւ չչարաշահենք բնությունը հանուն մեր անձնական շահի, թեկուզ պետական շահի, ուղղակի ապրենք ներդաշնակ բնության հետ, ոչ մի խնդիր չի առաջանում։ Անցնենք սիրուն նկարներից, ճանաչենք Հայաստանը մի քիչ ման գանք Հայաստանով։ Ես ձեզ հիմա գուզեմ այս նկարները, որ պետք է տեսնեք, բոլորը Հայաստանում են։ Ձեզ ընդհանուր հարց եմ տալիս, ով գիտի սա որ սարն է։ Այո, Ուխտասարն է, շատ քչերին է երևի հայտնի Ուխտասարը, իսկ ով չգիտի Ուխտասարի մասին։ Տեսեք ինչքան մարդ չգիտի Ուխտասարի մասին։ Ուխտասարում, ասեմ, Հայաստանի ամենահին ժայռապատկերներն են գտնվում եւ Ուխտասարի նման լեռնաշղթա դարածքում։ Այնեք հետևն էլ Իշխանասարն է երևում փոքր ձախից եթե նայեք։ Մի հատ անունը զգացեք Իշխանասար, Իշխանյաց սար։ Դրա մասին է շատ քիչ մարդ գիտի, շատ քիչ մարդ է բարձրանում։ Ես հիմա ինչի եմ սա ասում, հիմա պետք է թերթենք նկարները, ինչքան մեր բնության հետ շփվենք որպես բնիկ ժողովուրդ, գնանք խոսենք մեր բնության հետ, ոչ թե մենակ վայելենք, գնանք խորոված անենք, քյաբաբ անենք, կեղտոտենք, դուն վերադառնանք, այլ ուղղակի խոսենք մեր բնության հետ։ Զգանք թե գիտեք բնությունը ամեն ինչ մեզ ասում է։ Ես սա ասում եմ իմ անձնական փորձով, երբ որ թրջկանի ջրվեժում, թրջկանը մեզ ասեց փրկեք ինձ։ Թրջկանը ինքը թելադրեց։ Ինքը ասեց, որ նայեք ես ինչքան գեղեցիկ եմ, փրկեք ինձ։ Այսօր այս ամբողջ ինչ որ պետք է տեսնենք հիմա, բոլորը գեղեցիկ են։ Եվ գիտեք հետաքրքիրը որն է, որ երբ որ մենք օգտվում ենք համակարգչից, բացում ենք Windows-ի այսպես կոչված նկարներ, ասում ենք՝ «Վայ, ես ինձ սիրուն է, վայ, ես ինձ սիրուն է», երբ որ մենք Հայաստանը իրոք շատ ավելի սիրուն դեղեր ունենք։ Բայց չենք գնահատում։ Մի հատ թերթեք, խնդրում եմ։ Սա մի հատ աշնանային նկար, բայց երևի ով գիտի կարողանա ասի, սա որ գետն է։ Կարող ասի, օրինակ, եթե շատ ճանաչում եք, շատ, որով գիտեք ռելիեֆը շատ է փոխվում Հայաստանում։ Ոչ բոլոր գետերն են նույն ձև խոսում։ Ոչ, ազատն է։ Խոսրովն է, սա Խոսրովի գույներն է, բնորոշ է Խոսրովին իրականում։ Սա որ լիճն է։ Այո, Մարտիրոսն է։ Սա Վայոց ձորում է, բայց մի գլխուր պատմություն, այս նկարը ընդամենը 3 առաջի օր եմ արել։ Ուրեմն այս լիճը բնական լիճ է, բարձր եւ գյուղացիք նայեք, ներքևը Մարտիրոս, իդեպ նոր Մարտիրոսն է, հին Մարտիրոսը ավելի էստով է մնում եւ մի հատ ժայռապոր եկեղեցի կա։ Այս գետի, այստեղ գետը գալիս է նայեք վերևի ձախից, այս գետի հունի վրա ուզում են հեկ դնեն եւս մի հատ։ Հերթական մահացու հեքերից մեկը եւ պատկերացեք բոլոր նման բայերում, որ հեքեր են գործում, այս գետեր, այս լճերը չորանում են։ Ասեմ շատ հստակ է այսօր, որ Հայաստանում բոլոր լեռնային բնական լճերի վրա աչք ունի համակարգը։ Օգտագործում են որպես փողավեր շահամիջոց։ Տարածքում լիքը վայրի ծիրանենի կա, տարածքում հրաշալի կարող է туриզմ զարգանալ։ Այդ միանշանակ եմ ասում, դա մենակ իմ խոսքերը չէ, ովքեր զբաղվել են մի քիչ туриզմով, ովքեր գիտեն բնությունը շատ լավ,
կկարողանան հավաստիացնել իմ ասածը։ Հիմա ուղղակի սա կա, փառք տանք, որ կա, եւ պետք է պահպանենք սա, որը վտանգի տակ է։ Քերտի խնդրում եմ։ Սա որ լիճն է։ Ոչ։ Ով է լսել Գոմք գյուղի մասին։ Գոմք գյուղից մոտիկ է, այո, 7 կիլոմետր վերև գտնվում է Գոմուրի լիճը, նաև վտանգված է, արդեն խողովակները գցել են եւ նաև այստեղ էլ ուզում եք սարքել։ Այսինքն գիտեք հետաքրքիր է որ երբ որ այսօր Հայաստանը ունի բնապահպանության նախարարություն, այսպես կոչված։ Բարձր բոլորիս համար նախարարությունը այս համակարգի մի մասն է, ինքը ոչ մի բան չի անում։ Մենք երբ որ ապրում ենք մեր կյանքով Երևանում, զբաղված դեպուս մեր քաղաքական, այսպես կոչված գործընթացքով, կուսակցություններ, ժողովներ, իրանք հասնում են ամենաանանցանալի դեղերը, որտեղ մարդու ոտք չի կպնել, եւ իրանք իրենց գործը անում են։ Այսինքն մի օր երբ որ ուշ լինի համակարգը գնա, մեկը գնալու է, ամենամեծ կայսրություններն անգամ փլուզվել են, Հայաստանը մերն է։ Հայաստանը դրանց ովքեր այդ գիտակցությունը ունեն, բայց հենց հարցը ամբողջ դրանումն է, որ երբ որ գնան մեզ ինչ են թողելու։ Հայաստանի ամենաբարձր լեռնային լիճը։ Ոչ, ավելի բարձր։ Կազանալիճ, 3560 մետր։ Կապույտ ջուղի մասին երևի շատերը գիտեք, Կապույտ ջուղի լեռնաշղթան է։ Այնտեղ կա Գոգի, Գազանա, այս բոլոր սարերն են եւ բոլորը լեռնային լճերով են։ Իդեպ նշեմ, որ այս հսկա Սիրուն լճից առաջացած Գետի ձորը, որը գեղին է, ամբողջ ձորը արդեն ավիրվել է եւ գործում է 3 հատ առանց օրինական թղթերի ոչամբար։ Նախին, այսինքն ինչ նախին նոր նաև նշանակված Սուրիկ Խաչատրյանի դիսկայի ոչամբարներն են։ Ով է ճանաչում սա որտեղ է։ Արա ջան, այն հետևից մեկը թվասի։ Այո, Ջտրդուզն է։ Ստեղ մենք Արցախից լավ հյուրեր ունենք, չէ՞, կարծեմ։ Այո, մեր հրաշալի Ջտրդուզն է։ Աչքից քչերն են ճանաչում։ Սա որտեղ է։ Որտեղ։ Այո, Զոնտիկներն է, Շուշիի գիրջում։ Լսվեց չէ հետևում, սա Զոնտիկները գոչվում Արցախում է, Շուշիում, Հունոտի գիրջում։ Սա որ սարն է։ Ով պատասխանեց։ Մեսրոպը, ջան, արագ պատասխանում ես, այո սա խուստուկն է։ Սա որ լիճն է և, այսինքն ջրամբար, և սա որ սարն է։ Դու արշավական մարդ ես ավելարը քիչ պատասխանես մի հատ երիտասարդների գիտելիքները ստուգենք։ Այո, այդպես է, ճիշտ ես, իրավացի ես։ Այ այդ սիրուն բարը, որ ասեցիք նայեք Windows-յան սիրուն, սա իջևան, լաստիվերի ջամպիկ։ Այո, սա լաստիվերն է, երևի շատերը գիտեք լաստիվերը։ Ով է եղել վերջի անգամ լաստիվեր, նոր, վերջերս, Համարը, ես ջրվեջ ես դես կուներ։ Մոտ ապրավ ես։ Ասեմ ձեզ, որ ես նկարներ եմ տեսել, որ ջրվեջից ահագին ջուր է պակասել։ Իսկ գիտեք ինչն է պատճառը։ Վերևը ձախ լանջում հեկ սարքեցին եւ լիքը սողանքներ տեղի ունեցավ եւ մեծ քարեր ծառեր թափվեցին եւ բնական գետի հունը խաթարվեց։ Դա է պատճառը։ Սա ուղղակի երասխավանի ջամփեքին։ Այստեղ գիտեք չէ, շատ սիրուն այսպես կարմիր կակաշների դաշտեր մինչև արտեզյան ջրերով իրանց ձկնաբուծական ֆիրմաները սարքել։ Այստեղ հիմա գործում է ձկնաբուծական, սա աշտահակն է, չէ, ճանաչում եք։ Ինչ լավ է, perfect։ Այն հետևի լիճը ով գիտի, որ ինչ է կոչվում։ Սա աշտահակ կակատի լիճն է, դու հաստատ կիմանաս, այն հետևը Կապույտ լիճ է երևում։ Այո, ճիշտ եք։ Ես որ մարզում է եղել։ Սա գտնվում է հա, էլի կարելի է, որով կիսվում է, ինքը իրան կարաս բարձրանաս ամենագարնից օրինակ, հասկանում ես, դարբեր տեղերից կարաս բարձրանաս, ինքը կիսվում է սահմանով, բայց գեղարքնիկ մարզի դեղից։ Սա որ ջրվեջն է։ Դու մի խոսա, դու գիտես, ես եմ քեզ ասել։ Հա ջան։ Ոչ, այ նայեք օրինակ այս ջրվեջի մասին ոչ մեկ չգիտի։ Ոչ։ Չեմ լսում, նայեք։ Ոչ։ Օսրովի արգելոց, չի գիլանի տա։ Այո, ջրվեջի անունը։
Արշավականներն են դրել, այսինքն մենք երբ որ արշավ ենք գնում, սա Վահագնի ջրվեժն է։ Կոնե դեղանքը պետք է իմանանք։ Ամենաբարձրը չի, բայց սա 22 մետրից է տավ։ Շատ հրաշք է։ Որ լերան լանջերին է աշունը այսպես թելագար գույներով դառնում։ Խոսրովի արգելություն։ Սա որ սարի վրա է։ Այո։ Սա որ սարն է։ Ճիշտ է, խոստուկն է։ Խոստուկի բարձրությունը ով գիտի։ 3207, 14, կարևոր 3200-ն են ֆիքսում։ Սա որ լիճն է։ Ստեղ պատասխանեցին, հետևից պատասխան չկա, դուք իմանաս։ Հետևից պատասխան չկա։ Գեղամա լերներում։ Ագնա լիճն է։ Լավ, թերթ եմ։ Սա որ վանքն է։ Ոչ։ Ես առհասարակ Հայաստանի առանջապազանցության երևի 80% վանքերը և բերդերը նկարել եմ։ Բայց առանձնահատուկ է այս վանքը երկու պատճառով, դրա համար եմ նկարը բերել հիմա և ձեզ ցույց տալիս։ Իհարկե դժվար է երևի ճանաչել, սահմանամերձ է։ Խորանաշատ։ Այսօր այստեղ չենք կարող մենք գնանք։ Ցավոք սրտի հողային այդ հատվածը վրացի զինվորներն են հսկում արդեն։ Սա որ գյուղն է։ Ոչ։ Նախ մի հատ ասեք սիրուն է։ Կապրեիք էստեղ։ Լքված է։ Պատրաստ է ապրելու համար։ Ով է գալիս իմ հետ ապրի ես գյուղում։ Առանջապազանցություն։ Ես գալիս եմ։ Մոդիկ է Գորիսին։ Ոչ։ Նայեք, վերևում նախկինում մարդիկ ապրել են քարանձավներում, հետո զարգացրել են սարքել են քարից տներ։ Այս ամբողջ տարածքը պտղատու այգիներ է լքված, ձախ դեպի գալիս եք երկու հատ հսկայական մեծ ջրվեժ է ոսում։ Հին խոտ գյուղն է։ Խորհուրդ կտամ մայիս ամսին այցելեք հին խոտ գյուղ, ով դուք։ Եվ դուք վստահ եմ, որ ձեր սերը հայրենիքի նկատմամբ 10% գոնեք ավելանա, մենակ ես գյուղ այցելելով։ Հաջան, որովհետև մենք որպես ազգ արդեն հեռանում ենք հողագործությունից և դժվար ապրելուց։ Բարձել ենք ասֆալտի վրա, հիմա նոր խոտը ասֆալտին մոտիկ, ապրում են առևտրական ձևով և մոռացել են այս ամբողջ գյուղատնտեսությունը։ Որ լիճն է։ Ոչ, բարձ լիճը չի սա։ Գոշը չի արել։ Ով ասեց։ Գոշ։ Գոշն է։ Գոշալիճ, դիլիջան։ Սա որ սարն է։ Կարող եք և գրական անունը ասեք և տեղական անունը ասեք։ Ինչ։ Դու գիտես դրա մասին, ես եմ ես ասեմ։ Սա էլի սահմանամերձ է, վայոց ձորում է։ Մի հատ ինչի է լավ, ինչի է նման ինքը։ Ուրիշ, ավելի փոքր կենդանի, տնային կենդանի։ Կաթու։ Տեղացիք ասում են կատվասար իր գրական անունը Ոլորաբերդ։ Հետևը անմիջապես Նախիջևանն է։ Շատ հաճելի է այնտեղ բարձրանալը մայիս ամսին։ Հանդիպում եք հայկական իշ և հսկայական գյուრძաներ։ Բայց ինչի՞։ Օծերը շատ լավն են ժողովուրդ, վստահեցնեմ ձեզ, որ երբեք օծը մարդուն հենց այնեն չի կծի։ Մենակ մարդն է մարդուն կծում հենց այնենց։ Սա ուղղակի դիլիջանյան ձմեր, դժվար է ճանաչել, էլի, բայց նայեք ինչքան սիրուն է։ Մենք ասում ենք վայ Շվեյցարիա, Շվեյցարիա, Հայաստանը բակա Շվեյցարիա չի, Հայաստանը ուղղակի պետություն չունի։ Որ սարն է։ Մասիս չի։ Ինչ մասիս երբ են ծրալել Այո, իշխանասարն է։ Խորհուրդ կտամ բարձրանաք մի անգամ, գոնե։ Ձյան ժամանակ, իհարկե, որ հետևը իջնեք Սև լճի վրա։ 3580։ Սա իջևանյան աշուն։ Նախապես ասեմ, որ դժվար է։ Սա որ սարն է։ Այո, այո։ Ջոգա, սուս մենա։
Սա որ վանքն է։ Ոչ։ Որ վանքում է Արթուր Մեշկյանը, ուր է իր աստված երկի երաժշտությունը գրել։ Ռաբանում է։ Այո։ Վահանավանքն է։ Այո։ Որ լիճն է։ Բարդ լիճ։ Բարդ լիճը որտեղ է գզենց ներներ դեսել է։ Սա Գոգի լիճն է, Գազանա լճի հաջորդն է, էլի, այդ նույն լեռնաշղթայի հետևի սարն են, Գոգի սարն են։ Որ լիճն է։ Ոչ։ Չենք ճանաչում, տեսնում եք մեր երկիրը։ Շատ բարդ, շատ հստակ։ Արագած ով է բարձրացել։ Բայց սա քարի լիճը չի, ինչի է դες ուրախացանք։ Սա Արագածի Հիսուսային պատից դեպի Աբարան տանող Լեյսինգի լիճն է։ Դեռ չենք գնացել։ Պետք է գնալ։ Սա որ ջրվեժն է։ Դες պատասխան չկա։ Ոչ։ Ոչ, թրջկանը նա իր անունն է։ Այո, թրջկանն է։ Կարևոր հարց։ Ամբողջ Հայաստանում մի վանք կա, որ բաց գավիթ ունի։ Եվ այդ բաց գավթի մեջ դեղադրված է 4-րդ դարի այս խաչքարը։ Որտեղ է։ Ոչ, Հավուստարը գավիթ ունի հսկա, փլված։ Ինչ եք ասում։ Ով ասեց։ Շնորհակալ եմ, ճիշտ ես։ Զորաս տաճարն է։ Զորաս տաճարը հայտնի է նրանով, որ մեր զինվորները մինչև պատերազմ գնալը դրա համար ինքը գավիթ չունի։ Գանգնում էին այնտեղ եւ օրհնություն էին ստանում։ Վայոց օր։ Ձերով նայ, այո։ Այս պստանիկ հեքիաթը որտեղ է։ Այո, Դենտրոպարկում է։ Ստեփանավան։ Նայ։ Ոչ, ես Դենտրոպարկ, ուսապոնական ես մեծ եղևնիներ չունենք մենք։ Մի կարևոր բան, այս նկարի մեջ ոչ մի ֆոտոշոփ չկա, նախ մեկ, երկրորդ, այս նկարում 3 շատ լուրջ գագաթներ են երևում Զանգեզուրյան։ Այս նկարում ձախից սկսում է կապուտ ջուղը, ամենաբարձր գագաթը Սյունիքի, հետևից գալիս է Գազանասարը, որ քշերաչուց տվեց իմ Կազանալիքը, դեպի աջ գալիս է Գոգի սարը։ Որ սարն է։ Ով ասեց։ Ես։ Իրավացի ես։ Որ հատվածից։ Հյուսիսային կողմ։ Ճիշտ ես։ Որտեղ է։ Ով չգիտի Սատանի կամուրջի մասին։ Լավ է, շատերը գիտեն։ Սա ձեր ասած լիճն է։ Սա Աշտահագի գագաթի լիճն է։ Սա որ սարն է։ Հետևից պատասխան չկա, առաջից պատասխանեցին արդեն։ Աշտահագ։ Սա որ լիճն է։ Ով ասեց։ Իրավացի ես։ Արտավան։ Արտավան գյուղի վերևն ես։ Նայեք ինքը ինչքան նման է աշխարհի գլոբուսին, էլի։ Սա որ մահարձանն է։ Ոչ։ Իրավացի եք։ Իսկ Աբուդի մահարձանը որ հին թղթադրամի վրա էր նկարված։ Աբրես։ 5000 դրամանոցի հետևը աղիդու մահարձանն էր։ Սա Սյունիք։ Ստավ, ես գիտեի, որ ես ռեակցիան պիտի տակ, պատահական չեմ դրել այս նկարը, բայց հարց եմ տալիս, ով գիտի, որ այս քարերը ամեն օր կտրում են և օլիգարխները դներ են սարքում։ Տեսեք, դահլիճի շատ քիչ մասը գիտի։ Նման բազալտի հրաբուխային բազալտներ սյուներ,
Վստահեցնում եմ ձեզ, աշխարհում շատ քիչ կա։ Կանադայում ով այցելել է կանադա կամ ով գիտի կարդում է բնապահպանական բաները, սրա շատ փոքր տարբերակը կա ամբողջ տարածքը բանը հսկված զոնա է, էլի չես կարա մտնես։ Իսկ մեր մոտ օլիգարխները հա ջարդում են եւ տանում են տներ են սարքում սրանով։ Հանձինս Մուկի, Քոչարյանի, մի խոսքով այդ ամբողջ տայֆ են, էլի։ Սա գտնվում է Աժդահագի կողքի սարի մեջ, Թարի սար են ասում, Կարմիր սար։ Համաձայն եք գիտլոբ լիճ։ Դատիկը տենց է առաջարկում։ Չէ, համաձայն չեն։ Լավ, քանի որ շատ ենք եւ դժվար հայերի հետ կամ միանգամից կարանան արագ կողմնորոշվեն, եկեք թողենք հաջորդ անգամ։ Սա որ լիճն է։ Ոչ։ Ճիշտ ես։ Վիրիջը։ Այս սեզոնն է մեր։ Ամենասիրուն սեզոններից մեկն է։ Աչում որ վանքն է։ Ճիշտ ես, այո։ Որ սարն է։ Արայլերը։ Ճիշտ ես։ Արջիվը գրագում է ստերից։ Որ սարերն են։ Նայք քիչ առաջ մի հատ անցանք սպիսի նկար, որովհետև ոչ։ Ոչ։ Նայք մի հատ ես կարող եմ առաջին նկարը նորից վերադառնամ։ Հստակ պետք է հիշենք Վայոց ձորի սարերն են միայն առհասարակ։ Օրինակ այսպեսի ռելիեֆ ունեն, շատ խիտ, այսպես իրար հետևից գալիս են։ Եվ իրանց միշտ կարած այսպեսի նկար միշտ ստանաս այնտեղ։ Սպիտակավորից լինի, որոշակի կապ չունի Արտավանից, իրանք շատ սիրուն են եւ արևածագի ժամանակ, եւ մայրամուտի ժամանակ։ Եվ Վայոց ձորը շատ բնորոշ մի հատ էլի լավ հատկություն ունի, երբ որ իրանք ձորերի առաջ կանգնում ես եւ ինչ որ մի հատ լիաթոք սրտանց մի բան ես կորում, ձայնը շատ սիրուն արձագանքում է քեզ։ Փորձեք։ Սա որ ջրամբարն է։ Ով ասեց, ինչ որ բան ասեց։ Սարսանգն է, այո։ Իսկ ով գիտի Սարսանգի ջրամբարին ինչ վտանգ է սպառնում ամեն օր արդեն 10 տարի։ Ասա։ Ոչ միայն։ Չէ, բացում են։ Վտանգը ավելի մեծ է։ Ով է շահագործում ոսկուհանքը։ Valex Group։ Իսկ Valex Group-ի Պոչամբարը որտեղ է։ Կպած ջրամբարին։ Իսկ այս ջրամբարը համարյա Արցախի քանի տոկոսն է ջրում, Ռուզան։ Մենք Արցախից ներկայացություն ենք այստեղ։ Մոտավորապես 58%-ը։ Եվ պատկերացեք մի հատ պատնեշով ընդամենը այս հսկայական ջրամբարի կողքը Պոչամբար են կառուցել, որը 3 անգամ արդեն փաստված, ֆիքսված է, որ արտաթողումներ ա եղել եւ լցվել է ջրամբարի մեջ եւ մի քանի 100,000 ծկներ են դուրս եկել նրանց։ Բայց այդ ինֆորմացիան միշտ ծածկվում մեր ժողովրդից է։ Ռուզան, քեզ եմ տալիս հարցը, որ վանքն է։ Դու մի ասա դու այնտեղ քնել ես գիշերը։ Ոչ։ Ռուզան, ոտքի, որ վանքն է։ Մի ամաչի։ Մեր Արցախի հբարդ հայուհին է պայքարով։ Սահմանամերձ կոդում է գտնվում, եղնիկների մոտ։ Երից մանգանց։ Տեղացիք ասում են 3 մանգու։ Շատերը ճանաչում էին քիչ արած ձեր փոխարեն։ Այո։ Որ ջրամբարն է։ Մարզերը չես ասում, չէ։ Արցախ։ Արցախում Սարսանգ։ Էլի Սարսանգն է։ Որ լիճն է։ Շատ մոտիկից է չի Նկարողնել է։ Ստերը հանգարվում է։ Հաջա, սա գտնվում է ջերմուկի վերևը։ Այո։ Իսկ գիտես որ այդ լիճը սեփականություն է։ Պատկանում է Ղարաբաղի Սամվել Կարապետյան գեներալին։ Երբ որ մենք տեղանք այցելեցինք, հայտնվեց մի մարդ ձիավոր, որը AKS ավտոմատով էր, եկավ ասեց, «Այստեղ ամեն ինչ պատկանում է գեներալին, նույնիսկ ծաղիկը, հանկարծ ձուկ չբռնեք»։ Ասեցինք մենք ձուկ չենք բռնում, բայց ափսոս է, որ այս ամբողջ տարածքը մի մարդու սեփականություն է։ Ջերմուկի լիճը։ Սա ջերմուկի սարերի վերևն է, ալ լճեր են կոչվում, էլի, երկու լիճ է, մեծ եւ փոքր։ Ամբողջ չեք պատկերացնի ինչ դրախտավայր է տարածքը։
Մարդ չի անցնում համարյա, շատ բարձր է, շատ հրաշք տեղեր են, գեներալը սեփականացրել է, ամեն ինչից օգտվում է, հաջան։ Գիտեք, որ Հայաստանի բոլոր լճերն են սեփականություն։ Բոլոր։ Արտաբանի լիճը, Մարտիրոսի լիճը, բոլոր լճեք պատկերացնի ինչ է կատարվում։ Պայմանագիր են կնքում կառավարությունները 99 տարով, որ իրանք ձկնաբուծական ֆիրմա են դնում, եւ բերում են ձկները լցնում եւ սկսում բիզնես անել։ Շուտով ապաշնի, Այդ շատ շուտով, իհարկե։ Մի ազատագրենք։ Սա որ ջրամբարն է։ Այո։ Անգերց հարց, բայց մենք խնդրեմ անգերց պատասխանենք։ Հիմա իրոք ուժ է պահանջում, գիտեք չէ անգերցությունը։ Այսքան Հայաստանը, որ տեսակ, փոքր շատ։ Ես կարայի շատ նկարներ ցույց տայի, բայց ժամանակը շատ կխլեի ձեր։ Կա մեկը, որ կասի երկիրը երկիր չէ։ Այո։ Ով։ Դուրս արի։ Հայ ժողովուրդը բազմիցս արտահայտել է ասել է երկիրը երկիր չի։ Ես դրա համար եմ այդ հարցը։ Չհասկացա, ուրեմն բարերը ուղեք։ Ինչ անշանակում, թողասեն իշխանություն չի, ոչ թե երկիրը երկիր չի։ Պետք է հիշել մի կարևոր բան։ Ամեն մի բառ, որ Բեռնից է դուրս է գալիս, դա շատ լուրջ էներգիա է, շատ լուրջ։ Ու երբ որ դու անընդհատ թքում ես, մենք հայերը շատ ենք թքում ցավոք սրտի ուխտերի նման։ Եվ կեղտոտում ես եւ չես սիրում իրականում քո երկիրը։ Դրա համար քո երկիրը երբեք քեզ չի պաշտպանի, քեզ չի օրի ինքը իրագրգում։ Չկա մեկը, չէ՞ որ գասի բացի մեզ, մեզ ռոպին գիտեմ էլի բաղուց։ Ուրիշ մեկը կա որ անգերց, կա որ կասի երկիրը երկիր չի։ Այդ համաձայն են դրա մասին երկոստին անգամ ավելորդ։ Լավ, ես հիմա ձեզ ցույց տամ այս սիրուն երկիրը իրան ինչ է սպառնում։ Կարծում եմ այդ գիտելիքն է շատ քիչ մարդ գիտի։ Այսինքն ընդհանուր կարող է այդպես լսել եք մի թեթև նայեք մի փոքր կանցնենք Բոչամբարների նկարներով։ Սա Բոչամբար է, ով չգիտի Բոչամբարը, ասենք Բոչամբարը ինչ է։ Հանքարդյունաբերության արդյունքում առաջանում է նման թունավոր թափոն։ Ջրային մասսայի հետո բնդանում է, չորանում է։ Եվ դրանք ուղղակի, սենց անսանձարձակ ցեվի լցնում են մեր ձորերը։ Ոչ մի բան համարյա չեն սարքում, այսինքն լավագույն դեպքում ասում են էկոլոգիապես մաքուր Բոչամբար ենք սարքում, եվրոպական ստանդարտներ, դա որն է չգիտենք։ Եվ այսպես նայեք, ուրեմն այս սարերը տեսնում եք, սա Մեղրիում է։ Մի հատ դիմացը նայեք, դիմացը Մեղրիի սահմանում ինչ կա։ Դիմացը, Արաքսի են կողմը։ Որտեղ է։ Պարսկաստան։ Նայեք Պարսկաստանի սարերն ինչքան մաքուր է, ոնց է գյուղատնտեսությունը զարգանում։ Իսկ Մեղրի երբ որ գնում ես, նայում ես ամեն 3-ից 2-ը գոնե ինֆարկտից մահանում են։ Վատ առողջությունը համատարած, բոլորի մոտ։ Եվ անընդհատ զարգ են տալիս հանքարդյունաբերությանը։ Գիտեք վերջին դեպքերը Տաշտուն գյուղ կա։ Այնտեղ հանք են ուզում բացեն։ Եվ ամբողջ Մեղրի նստորագրը հավաքեց։ Ես պատահական հիմա ձեզ չեմ ասում ես։ Մոտ 2500 հոգի։ Վերջում մի մարդ մնաց, մի մարդ ժողովուրդ։ Ես ձեզ հիմա այդ մարդու խոսքերը պիտի մեջ բերեմ, ոչ մեկը, կարակ ձեր վրա վերցնեք, կարակ չի վերցնեք, շատ դաժան բարեր են իրանք։ Ասաց 2499 հոգի դավաճանեցին ինձ։ Այդ մարդը բանկի կառավարիչ էր, այդ մարդը ավականու անդամ էր։ Այսօր ամեն ինչ կորցրեց, համարյա հայտնվելա, չգիտեմ, դուք պատկերացրեք ինչի առաջ, եւ բոլոր մեղրեցի գոհ են արդեն։ Հուսալով որ հանքի շնորհիվ իրանք լավ պիտի ապրեն։ Իսկ Հայաստանում ով գիտի հանքարդյունաբերության հետևանքները եւ մի հատ գյուղ կկարողանա գոնե օրինակ ցույց տալ որ լավ է ապրում։ Չկա դες բան։ Բոլորը վերջում արտագաղթում են եւ դարածքը մնում է ուղղակի մերյալ գոդի նվեր հայ ժողովրդի։ Այլ ընտրակ չունել եք մարդ։ Այս բան չկա։ Այս պահին։ Սա Սանասարյան։ Այո, սա բարուն Արոն Սանասարյանն է իրականում։ Սա ագարակի հանքն է։ Ոնց ասեմ, որ դուք տարածքը պատկերացնեք, ստե մի հատ կետ կա։ Մուկը գարած տանից են կետի վրա, որ մարդիկ տեսնում։ Ինչ կնան, ինչի։ Հայ են կետը, տեսնում եք են կետը։ Են կետը հսկայական կատրպելար է, ով գիտի կատրպելարի չափսերը։ Մոտավորապես մի ագը 2.5 մետր է այդ սարքի, այդ մի կետը։ Դուք մի հատ հանքի մասշտաբը պատկերացրեք։ Գիտեք ինչպեսի մեծ խորոշներ ունենք մենք Հայաստանում եւ սրանք ոչ մի ձև չես կարող վերականգնես։ Սրանք մերյալ գոդիներ են արդեն։ Արձվանիկ։ Այո, Արձվանիկի Բոչամբարն է, որ աշխարհի ամենամեծ Բոչամբարներից մեկն է, 300 միլիոն տոննա խորանած մետր լցված է արդեն այստեղ,
Ոչանք, ասեմ որ գողքը ամբողջը առօրավայրեր են, կենթանիները իջնում սնվում են կողքի փողերից, խոդերից։ Կարող եք YouTube-ում հայադար գրեք Հայաստանի կոդրվող ողնաշարը մի քիչ ավելի, եթե ձեզ հետաքրքիր է, թե ինչ է հանքարդյունաբերությունը ոչամբարը, որ այդ ձեր երկար ժամանակը չխլեմ հիմա։ Այս նկարում շատ հստակ է երևում, թե վաղվան Հայաստանին ինչ է սպասում։ Ձախի վրա գտնվում է Արձվանիկի ոչամբարը, որի մասին մատնացույց արեց քիչ առաջ։ Պատկերացրեք ինչքան մեծ է, հիմա նկարի մեջ շատ փոքր է երևում զուտ համեմատականը տեսնելով։ Իրանց նախագծով այս ոչամբարը պետք է մեծանա, այս ամբողջ անդարները, դաշտերը անցնի մինչև վերջ։ Դա պատկերացրեք ուղղակի։ Իսկ իր թույլտվության նախագիծը, եթե սխալ կասեմ բարոն Գալստյանը ինձ գյուղի, արդեն հասել է իր ստանդարտին 300 միլիոն տոննա։ Իրանք ավել լցնելու իրավունք չունեն։ Ուղղակի չունեն։ Եվս, այո։ Սարսափելի բան է, ով գիտի էլի Արձվանիկի ինչ։ 20 րոպե կանգնեք այս ոչամբարի կողքը միանշանակ կզգաք գլխացավ, կզգաք գլխաբդույթ եւ շատ կարշելի հոտ։ Իսկ սա խորհուրդ կտամ, ովքեր դեռ հավատում են, որ Հայաստանում եւ առհասարակ աշխարհում կարող է լինի կայուն զարգացում, կայուն հանքարդյունաբերություն, այցելեք Դաստագերտ, Սյունիքի մարզ։ Ստեղ ապրում էր 6000 մարդ, երբ որ հանքը աշխատում էր։ Ստեղ լքված ոչամբար է, որը արդեն այստեղ մեջտեղը տեսնում եք ծառեր են աճել, ոչանքը բացվել է, գետը մեջտեղով անցնում է, տեսնում եք ավտոների հետքերը, մարդիկ առօրավայր են օգտագործում, այստեղ հիմա պարոն Գալստյան 300 մարդ է ապրում։ 300 մարդ, 6000 մարդուց մնացել է 300 մարդ, մեծ մասն է փախստական։ Այսինքն չկա կայուն հանքարդյունաբերություն աշխարհում։ Չկա ոչ մի պետություն այս աշխարհում, որ հանքարդյունաբերությամբ կկարողանա կայուն պետություն ստեղծի։ Լոզումն էլ ասա մեջտեղը։ Հա, ասեցի ես, մեջտեղն էլ փլուզվել ամբողջ ոչամբարը, գետը մեջով նորից սրբելով ոչանքը դառնում է ոռոգման համար ջուր։ Սա մի հրաշալի ձորի մահացած տեսն է, Գեղանուշն է։ Հետաքրքիր է, մեր ֆիլմում պարոն Սանասարյանը ասում է վերևը ապրում էր Գեղանուշ գյուղը, արդեն որը հիմա էլի շատ քիչ բնակչություն ունի, շատ տիպիկ բառ է օգտագործում, ասում է ինքնաբավ տնտեսությամբ ապրող մի գյուղ։ Գիտեք ինչքան սիրուն է, չէ՞ հենց ինքնաբավ։ Դու քո համար ստեղծես քո գյուղատնտեսությունը, քո ուշագույն ապրես, կախվածություն չունենաս անգամ ոչ մեկից։ Այդ գյուղը արդեն արտագաղթման եզրին է վաղուց, այդ ձորը հսկա արդեն լցված է։ Սա իրեք Denogoldi, ներկայիս Dendy Precious Metals կանադական ընկերության արդյունքն է մեր գլխին։ Ամբողջ Սյունիքի մարզում է իրեք ասեցես։ Եվս մեկ նկար։ Սա այն որ դες ասեցի Գեղվասար է, այն գազանա լճից որ գալիս է, սա Գեղվասարի առաջին ոչամբարն է, սրանից վերև գործում է երկու ոչամբար, ձախում կարմիր իշտու Լևոն Գալստյանն է։ Գիտեք, նայեք, անդարները տեսնում եք ձախի վրա եւ տեսնում եք ոնց է գրած ամբողջ ձորը։ Այս ձորը մի անգամ իմ հետ վախտ է ունեցել անցնել Կարե Մարությանը։ Այս ինքը կվկայի, որ այս ձորում ծաղիկների հասակը մինչև այստեղ։ Երբեք մարդու ոտք համարյա անգամ չէր կպել։ Մենք երբ ենք անցել 2009 թվին, համարյա մակրամատուր տարածք էր։ Այսօր այդ ձորում չեք կարող քայլել, այդ ձորը արդեն կտրված է մեջտեղից, 3 ոչամբար է գործում եւ շարունակվում է գործել։ Ասեմ, որ հանքը իրան չի արդարացնում, այդքան հանքակար չկա այնտեղ։ Քաջարանի հանքը բերում են այստեղ են լվում, այստեղ են լցնում։ Եվս մեկ պատկերացնեք, ծաղիկները կպատկերացնեք մոտավորապես ինքը ինչպիսի ձոր էր։ Եվս հենց գնում եմ մինչև են գազանասարը։ Քաջարանի հանքն է, ամենամեծը Հայաստանի, ամենամեծ խորոչն է, այսօր որ մենք ունենք։ Քիչ հետո մի հատ նկարով ցույց կտամ համեմատականը, թե պատկերացնեք ինչքան մեծ է։ Իդեպ հետաքրքիր է, որ Google-ով, եթե Google Maps օգտագործում եք, շատ հստակ Google Earth, շատ հստակ կարող եք տեսնել ինչ մեծ մասշտաբում է։ Սա երկրորդ պատուհասն է, այսինքն կա ոչամբար, որը ցած վիճակում է եւ կա մագապացման ապարներ, այսինքն դատարկ ապարներ, չոր վիճակում, որը ոչամբարից ոչ իմանով չի դարբերվում, ուղղակի ինքը պինդ վիճակում է, ջուր չի։ Սա ներքև Քաջարան քաղաքն է, սա Քաջարան հանքի դատարկ ապարներ է, որը եւս
գալիս ես են զորում են, ուղղակի լցվում է այստեղ, նայեք, ոչ մի բատներ, ոչ մի բան չունի։ Եվ պատկերացրեք, երբ որ անձրև է գալիս, ես ամբողջ հավաքում է ծանր մետաղները եւ դանում լցնում է գետը եւ քաղաքի գլխին։ Այսինքն փոշու տեսքով, ջրի տեսքով ամեն ձև մեր ժողովրդին ուղղակի սպանում են, ուղղակի։ Այցելեք քաջարան կտեսնեք։ Բայց գիտեք մի հետաքրքիր բան ասեմ։ Վերջերս մի անգամ եւս այս հանդիպման ժամանակ իմ շատ սիրելի ընկեր Մեսրոպը ինձ ասաց, որ քաջարանում բնակչության աճ է տեղի ունենում։ Այո, դա ճշմարիտ է, բնակչության աճը տեղի է ունեցել քաջարանի կողքի գյուղերից, որով գյուղերը դատարկվում են, գալիս են, որ հանքում աշխատեն, որով մարդը պետք է ապրի ուղղակի, այլ միջոց չունի։ Եվ գիտեք ամենահետաքրքիր բանը, որ մարդիկ ստանում են 300-400 հազար աշխատավարձ, եւ մարդը այդքան դարձել է կենցաղի պաշտ ուղղակի այդ բառը պետք է օգտագործենք, որ iPhone ընկերությունը շատ արագ հասավ քաջարան քաղաք, բացեց iPhone խանութ եւ պատկերացեք մի ամսվա ընթացքում ինքը սպարեց ավել iPhone-ներ, քան Երևանում։ Վերջ, հիմա երկու համեմատական նկարներ անցկացնենք, զուտ պատկերացման համար։ Ավելի շուտ հասնել։ Դոք եք գերին բաց։ Նայեք, սա այն գերվածորն է, որ ձեզ ասացի, սա նախքին տեսն է, սա այսօրվա տեսն է։ Եվ այսպես ամբողջ Հայաստանին սպառնում է սա, շատ մեծ մասշտաբներով է իրականում սպառնում։ Այսպես ձորերը լցնում են, նայեք, ձորերը կտրում են, լցնում են, ոչ պատն է, մեկ է ծաղիկ է աճում, խոտ է աճում, կապ չունի։ Իդեպ կարծում եմ մինչև օրս, եթե սխալվեմ բարոն Գալստյանի ինձ գուղի, մինչև օրս իրանք լիցենզիա չունեն այս հանքը օգտագործելու։ Սա էլ ջրվեժի տարբերակն է։ Սա շաքիի ջրվեժն է։ Շաքիի ջրվեժը փողով է, գիտեք, ձորակով է, բացում են, փակում են, էլի, եթե փողը տաս կբացեն։ Նման ճակատագիրը սպառնալու էր թրջկանին եւ սպառնում է այսօր նաեւ թրջկանին։ Խնդիր չի, ճիշտ է թրջկանը փրկվեց, բայց չկասկածեք, որ վաղը նորից հետ կտնեն այնտեղ։ Որով մի կարևոր բան նշեմ, կոնկրետ գետային պայքարների մասին։ Գետային պայքարը շատ լավ բան է, շատ լավ բան է, մանավանդ երիտասարդ մարդու համար, որով գետային պայքարը իր մեջ ունի լիքը դրական էներգիա, երգեր, ուրախանալ, խարույկ, կռիվ, երիտասարդը սիրում է։ Տարածքը փրկվեց, այո, դա մերն է, բայց տարածքի տերը երկու ուրիշ լիցենզիա ստացավ Ստեփանավանում գնաց երկու հատ հեկ սարքեց։ Միայն սա կիսվում եմ ձեր հետ որպես հայ մարդիկ, հայ ընկերներ, որ հասկանանք, որ իրականում գետային պայքարը ոչ մի բան չի, դա բացի ժամանակավոր ոգեշնչման։ Ինքնագոչ նախագահը ասեց գլխից պետք է բռնել։ Այո, մենք այսօր մի խնդիր ունենք, գլխից պետք է բռնել։ Եթե գլուխը չբռնենք, ինչքան էլ ոչը բռնենք, լիսկան նորից մարզպետ կդառնա։ Ոչ մի բան չի փոխվելու։
ասեմ, որ ամեն ինչ այդքան էլ վատ չի։ Հա, հստակ բան եմ ասում։ Այն ինչ որ տեսանք շատ վատ է իրականում, բայց այնքան էլ վատ չի, քանի որ կաք դուք։ Այդ դուքի մեջ մտնում է ցանկացած հայ, որ այդ գիտակցություն ունի, որ Իրանից կախված է իր երկրի ավակը։ Ու գիտեք, որ լոկ բարեր չեմ ասում։ Զուտ դրա համար, մինչև հարց պատասխանի անցնելը, ստեղ կա երկու հատ սիրուն աղջիկ, Սիմեն և Տատոն, եկեք մոտս։ Ովքեր, այդ հարցը ինձ մի տվեք հիմա, ինչ անենք։ Ովքեր կուզենան իմանան ինչ անենքի պատասխանը, այս երկու աղջիկներից ո է մեկին, մոտեցեք, թողեք ձեր անձնական տվյալները, ձեր համարը, մենք կզանգենք և ձեզ կասենք ինչա պետք անել։ Իրականում հստակ մանավանդ երիտասարդների համար ակտիվ չարություններ կա անելու, լիքը։ Ովքեր չեն վախենում ոստիկանական քաշքշոցից, ովքեր չեն վախենում թաղային սրիկաներից, թող դուխով հստակ համարները անձնական տան այս երկու աղջիկներից մեկին, մենք կզանգենք, ասենք ինչ է պետք անել։ Իրականում այս իրավիճակից դուրս գալը շատ հեշտ է, որովհետև հայ ժողովուրդը պատմությամբ ապացուցել է, որ մենք շատ ավելի վատ իրավիճակներից դուրս ենք եկել։ Բայց միշտ հիմնական արտաքին թշնամին երբ որ մեզ է սպառնացել։ Ասեմ, որ այս անգամ, եթե ներքին թշնամուց չազատվենք, մենք պետությունը վերջնականապես կորցնենք, առավել ևս Հայաստանը։ Ես վերջացրեցի իմ խոսքը։ Եթե ունեք հարցեր, ես պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանելու։ Շնորհակալություն։ Հերթով բոլորին ում տեսնում եմ գտամ, լսում եմ, հերթով։ Այսօր երեկոյի նպատակը ո՞րն է։ Շատ պարզ, պարոն գնդապետ, այսօրվա երեկոյի նպատակը զինվորներ գտնելն է հանուն Հայաստանի։ Վալոդյա Ավետիսյանը Լեոնիդ Ազգալյանի զինվորներից էր։ Նրանք իրանք ջոկատում հիմնական վերցնում էին այդ զինվորներին, ովքեր պատրաստ են ապրել հանուն Հայաստանի, ոչ թե մեռնեն։ Որովհետև մեզ պետք է մարդիկ, որ պետք է ապրեն և կառուցեն, այո, իրանք կառուցեն։ Եվ գիտեք Վալոդյայի նման տղերքը, մինչև այս ռեժիմի գալը, երբ որ ասում էին մի գնա այս տաշտով Թուրքի փամփուշտը կգտնի քեզ, նա ասում էր ես այդքան եմ սիրում իմ երկիրը, որ փամփուշտը երբեք ինձ չի կպնի։ Եվ տեսեք, որ իրոք փամփուշտը իրան չկպավ հայի պիղծ ձեռքը։ Դրա համար մեր պարտքն է այսօր քաղաքացիական և կաղբանդարկներին բոլորին ազատ արձակենք։ Դա մեր պարտքն է և անելու ենք դա։ Բարև ձեզ, իմ անունը Լևոն է, հարցս այսպիսին է, տեսանք արդեն ինչ ունենք, ինչ պոչամբարներ ունենք և թափոններ ունենք, հիմա կան այնպիսի մեթոդներ աշխարհում, որ այդ պոչամբարների այդ ամբողջ աղբը թույնը կարելի կլինի վերամշակել այնպես, որ դրանք դառնան մինիմալ քանակությամբ վտանգավոր մեր համար, շրջապատի համար, մերսի։ Այո, նշեմ, որ աշխարհը ունի այդ փորձը, բայց ես պատահական չասեցի ոչ մի կայուն զարգացում, եթե այդպեսի բան կա աշխարհում, ապրող երկիր հանքարդյունաբերությունը ընդունում է որպես գերակա ճյուղ։ Այո, նախնական ընթացքում սկսում ես հանքերը չհագործես, ամենամինիմալ գոնե վնասները դրա, այսինքն բարձ օրինակ կարող եմ ասել, Քաջարանի հանքը սովետական միության ժամանակ բացված հանք է, նա այն ժամանակ 9 միլիոն տոննա հանքաքար էր մշակում, որով Սովետը ավել անգամ թույլ չէր տա իրան, արտոնված չի ուղղակի, իսկ այսօր շահագործող կամպանիան, իրանց ինտերնետ կայքում մենք այդ նկարը ունենք, 21 միլիոն տոննա հանքաքար է հանում, պատկերացնում եք մասշտաբը, 9, իրեն ասեմ, որ հանքի լիցենզիան 9 տոննայի է դեռ, որովհետև 12.5, որովհետև եթե նորը պետք է ստանան, պետք է նոր բնապահպանական փորձակնություն եւ այլն եւ այլն։ Այսինքն իսկ պոչամբարները բոլոր պոչամբարները Հայաստանի մեջ լիքը հարստություն կա, լիքը, որովհետև իրանք կորզում են ամենապետքականը, ոչ թե ամեն ինչ որ կա մեջը, որովհետև դա թալանի ծրագիր է։ Այնը չի որ մենք ասում ենք Հայաստանում ոչ մի հանք պիտի չլինի, ուղղակի երկու կարևոր խնդիր կա։ Շահագործված հանքը պիտի լինի պետական ժողովրդին եւ ամենակարևորը թափոնները պիտի հասցնեն ամենամինիմալ վնասների։ Իսկ մենք այսօր լրիվ բարձրացող վիճակում ենք։ Այսինքն այդ փորձը կա համաշխարհային էլի, որ ավելի սեղմ վնաս հասցնես, բայց առհասարակ Հայաստանի հերական նկարը, եթե մենք հզոր պետություն ենք ստեղծում, հանքարդյունաբերության չի միանշանակ։
Իհարկե։ Հերթով ձայն կար, խնդրում եմ։ Ասեք, մոտեցեք։ Բարև ձեզ, իմ անունը Հովհաննես Հայգես Ղափանցին։ Ուրեմն ես ասեմ, ես տեղյակ եմ այդ Արցախի Պոչամբարից, Խաչարյանի հանգից, ամեն ինչից տեղյակ եմ։ Դեռ սովետական միության ժամանակ Անգլիայից եկան Պոչամբարը առնում էին, ասում էին չգիտեմ ինչ թվերը տալիս վերադուշակել, չթողեցին։ Ես դա չեմ ուզում ասել։ Մենք գիտենք, իմ շրջապատում բոլորը գիտեն, որ Ղափանը Հայաստանում բնության ամենագերազանց, ամենագեղեցիկ միջավայրն է եւ Հայաստանում։ Ինչքան ուզում եք գովեք, ինչ ուզում եք արեք, մինչև իշխանությունը, կառավարությունը չփոխվի, բնությունը չի դեսվելու։ Առաջին հերթին հարկավոր պայքարել դրանց դեմ, նոր բնությունը պաշտպանել։ Իմաստը ես չեմ հասկանում, այսօր ասում եք Պոչամբար, դա լինելու է, քանի որ կա այս իշխանությունը։ Ձեզ շատ հարգելով եւ ձեր տարիքը եւ ձեր փորձը, կյանքի առավելևս նաեւ որ ղափանցի եք։ Նայեք, պետք է նշենք հստակ մի բան։ Ես ոչ ոք ոչ սովորացնում, ոչ ես հստակ նշեցի բարոն Գնդավերի, որ մենք զինվորներ ենք հավաքագրում եւ ցանկացած պատերազմ գնալուց առաջ զինվոր են հավաքագրում։ Մեզ զինվորները մեծ որոնք չեն վախենում, որ այսօր Լիսկայի դեմ օրինակ կանգնեն։ Թեկուզ բանավիճելու համար, թեկուզ։ Բայց գիտեք ամենակարևորը որն է։ Երբ որ պայքարում ես ինչ-որ բանի դեմ, դու պարտվելու ես միշտ։ Երբ որ պայքարում ես հանունի, դու հաղթելու ես միշտ։ Մեր տղերքը պայքարեցին հանուն Արցախի եւ ազատագրեցին Արցախը։ Եթե հարցեր չկա, վերջաբանը նայենք։ Համաշխարհային հանքարդյունաբերական մաֆիան եւ փաստորեն նրա գործակից տեղական տարբեր օղակների պաշտոնյաները Հայաստանը ենթարկում են էկոգաղութացման։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, հանքարդյունաբերող ընկերություններն ու այդ ծրագրերը հովանավորող բանկերը անդադար խոսում են, թե իբր հանքարդյունաբերությունից ստացված գումարներով զարգացնում են Հայաստանը։ Ավելի քան 20 տարի անկախ Հայաստանում հանքեր են շահագործվում։ Ինչու շարքային հայ մարդ մինչև օրս չի ապրում այդ զարգացած Հայաստանում։ Շենացող երկրից այսքան արտագաղթ կլիներ, արդյոք ապահով է Հայաստանը, եթե դադարքվում են մեր սահմանամերձ գյուղերն ու քաղաքները։ Կարող է արդյոք Հայաստանը գոյատևել կոտրված ողնաշարով։ Այն ողնաշարով, որ մատնանշում էր Գարեգին Նժդեհը։ Մենք Սյունիքում էինք ընդամենը 5 օր, եւ այդ կարճ ժամանակահատվածում ականատես եղանք ամենաթողության ու օրինախախտումների բացահայտ դեպքերի։ Նայենք քարտեզին։ Պարզ թվարկումը միայն բավական է հասկանալու համար հանքարդյունաբերական աղետի մասշտաբները։ Միայն Սյունիքում այսօր գործում են 11 մետաղական հանքավայրեր։ Մինչև 2016 թվականը շահագործման են սպասում եւս 28 մետաղական հանքավայր, այսինքն 39 մետաղական հանքավայր միայն մեկ մարզում, 4506 քառակուսի կիլոմետրի վրա։ Գործող հանքավայրերի շահագործման արդյունքում Սյունիքում արդեն կան 12 մեծ ու փոքր պոչամբարներ։ Հարց է առաջանում, որտեղ պետք է ապրի մարդը, բույսը, կենդանին, գետը։ Սյունիքն արդեն իսկ կանգնած է բնապահպանական, առողջապահական ու սոցիալական լրջագույն խնդիրների առջև։ Եթե գործող հանքավայրերի շահագործման ծավալները շարունակեն աճել եւ դեռ դրանց էլ գումարվեն նորերը, ապա 15-20 տարվա ընթացքում մենք կարող ենք խաչ քաշել Սյունիքի վրա որպես բնակության համար պիտանի տարածք։ Իսկ եթե հանքարդյունաբերական մեքենան շարունակի իր հաղթական ընթացքը, նույնպիսի ճակատագիր սպասում է Հայաստանի մյուս մարզերին, ինչպես նաև Արցախին։ Եվ քանի դեռ հայ ժողովուրդը ոտքի չի կանգնել հոշոտումից փրկելու իրեն պատկանող ընդերքը, մեր ազգային հարստությունը կշարունակի մնալ ոտքի կոխան բոլոր ցանկացողների համար։ Մենք ամեն օր արտանում, հայրում, խոսում, քնում ենք, իսկ հանքարդյունաբերական անքուն շարժիչը շարունակում է աշխատել։ Տարին 12 ամիս
թունավորում է մեր հայրենի հողը, ջուրը, օդը։ Սա պատերազմ է առանց զենքի։ Պատերազմ, որտեղ մենք կրում ենք պարտություն պարտության հետևից։ Եվ այս աղետի համար պատասխանատու ենք յուրաքանչյուրս։ Մեր անտարբերության, չիմացության ու վախերի պատճառով մենք ամեն օր կորցնում ենք այն, ինչ պետք է ապահովի մեր ու մեր սերունդների անվտանգ եւ առողջ ապագան հայրենի երկրում։ Հայաստանում դրա սահմաններից դուրս մեզանից յուրաքանչյուրը զբաղված իր գործով մոռանում է, որ մի օր կարող է արթնանալ եւ տեսնել, որ իր տունը վերածվել է ապրելու համար վտանգավոր անապատացած հողագտորի։ Կանցնեն օրեր, թշնամին քեզ զինաթափելուց, ղեկավարներից հետ զրկելուց հետո կսկսի հազար ձևով ու ճանապարհով բնաջնջել քեզ։ Այն ատեն դու վերհիշես քո հրամանատարին, որի սուրը 7 անգամ մեծացրել էր քո երկիրը եւ քեզ համար բացարձակ ապահովություն ստեղծել։ Այն ժամանակ հայացքը կբարձրացնես ու ստուգի, ու նրա կատարի նստած սև ամպերին կնայես, կկանչես, բայց հրամանատարի փոխարեն սարերիդ, զորերիդ թույլ արձագանք կպատասխանի քեզ։ Հայացքը մի կտրիր ստուգից, որքան հաճախ, որքան շատ նայես այդ սև ու սև ամպերով ծածկված սարին, այնքան շուտ կգա կհասնի նրբությունդ։ Աստված եւ իմ սերը քեզ հետ։ Հրամանատար Նժդեն։ Եղեա։ Ես նաև նախախորհրդարան, այսինքն ԱԲԱՔ հիմնադիր խորհրդարան քաղաքացիական գործընթացի մաս եմ կազմում։ Ես ինքս ինքնարաշադրվել եմ որպես հիմնադիր խորհրդարանի տեխնացու։ Ասեմ ինչի եմ այդ գործընթացի մեջ, լինելով տեսակով շատ բնապահպան մարդ, ես զզվում եմ քաղաքականությունից, միշտում է շատերս, բայց մեկը ստիպված է ստիգում լուրջ, ոնց էր Մովսես Գորգիսյանի նման մտավորականը գնաց զենք վերցրեց եւ ոչինչ որ նա զոհվեց, նա մեզ շատ լուրջ բան սովորացրեց իր անգամ զոհվելով։ Ասելիքս նա է, որ շատ ուրախ կլինենք, եթե տեսնենք երիտասարդներ կան ինքնարաշադրվեն։ Գիտեք ինչ է դա։ Դա նշանակում է դուք չեք վախենում քաղաքական բերից։ Դա նշանակում է դուք ուզում եք ձեր բերությունը դուք կառուցեք։ Դուք ունեք տեսլական, դուք ունեք սիրտ, որը սիրում է ձեր երկիրը։ Դրանք գիտեմ ասենց ես լոկ բարեր չեն։ Ընդհանրապես, Մոնտե Մելքոնյանը մի նամակ ունի, որը մենք շուտով կհրապարակենք, չի հրապարակվել երբեք։ Այդ նամակի մեջ մի հատված տեսլականի մասին է խոսում Բերձորի, այսինքն Լաչինի, որ շատերը Լաչին անունով են ճանաչում։ Բերձորի ամբողջ տարածքի մասին նա ասում է, որ պետք է լինի պետական արգելավայր։ Մոնտե Մելքոնյանն է ասում դա։ Մենք շատերս Մոնտեին ճանաչում ենք ուղղակի որպես հերոս հրամանատար, բայց նա շատ ավելին էր, նա հայ մարդ էր, նա բնասեր մարդ էր։ Նա ասում էր, նա գիտակցում էր կապիտալիստականի տեսլականը, նա գիտակցում էր, որ մարդու աղետը բնության նկատմամբ ինչքան լուրջ ավերի է հասցնելու, իսկ գիտակցելով կենսաբազմազանությունը մեր հրաշք երկրի, հանձինս Արցախի եւ Բերձորի, ասել է, որ այնտեղ պետք է արգելավայր լինի։ Սա ուղղակի մեջբերեցի, որ գիտակցենք, որ մեր երկիրը իրոք շատ հարուստ ու թանկ է, բայց հարուստ ու թանկ է իրա ոչ թե ընդերքով, այլ ընդերքից դուրս ինչ ունի։ Իսկ ինչ կապված է զուտ վերջացնելու համար ձեր հարցին, որ դուք ասում եք պետքա սրանց դեմ պայքարենք, իրականում ոչ մի երաշխիք չկա մինչև հայ մարդը այդ գիտակցության գա, որ ինքը այս երկրի դերն է սրանց փոխելու, ոչ մի երաշխիք չկա։ Գիտեք ինչքան բիզնեսմեն մարդիկ կան, որ գնում են Արևմտյան Հայաստան, այսինքն այսօրից Թուրքիա, եւ ասում են, գիտեք ինչ ոսկու եւ բրիլյանտի հանքեր կան։ Ես շատ ուրախ եմ, որ Արարատ սարը թուրքերինն է իրականում։ Շատերը կարող է մեղադրել ինձ, բայց այնտեղ ընդամենը գներ 2 հատ խաշանոց 4 հատ իսուսային բողոք, ուրիշ ոչ մի բան։ Մենք պիտի գիտակցենք, որ մեր երկրի բարիքները դրա համար չեն, որ այսօր շահագործենք։ Մենք պիտի ապրենք մեր երկրի հետ ներդաշնակ։ Մենք էլ մի խնդիր ենք դրել իրականում մեր առաջ նախախորհրդարանը, ովքեր լսել են նախախորհրդարանի մասին։ Մենք լուրջ իրազեկման երթ ենք պատրաստում
Մենք կարգախոս ունենք 100-ամյակը առանց ռեժիմի եւ պատահական չենք ընտրել այդ կարգախոսը, ովքեր հարցեր ունեն, ես կարող եմ առանձին հետո պատասխանեմ, որ ժողովրդի համբերությունը չշարաշահեմ։ 100 մեքենա սեփական վարորդներով իրանք լցնեն իրանք վարելիքը, իրանք դնեն 2 դրոշ, 1 երագույն, 1 100-ամյակը առանց ռեժիմի եւ իրազեկման երթ անենք Հայաստանով 1 խոսենք, իրականում այն չի, որ բոլորը զզվում են Սերժից, այդ հարց չի լուծելու, բոլորը չգիտեն ինչ է կատարվում այսօր քաղաքական դաշտը այդքան է կեղտոտվեց, որ չկողմնորոշվի հայ մարդը, թե ինքը ինչ պետք է անի։ Մենք շատ բաց առաջի օրվանից հստակ ծրագիր ենք ասել, թե մենք ինչպիսի Հայաստան ենք ուզում։ Շատ քիչ մարդիկ են ասել դες մասնակցել այդ քննարկմանը։ Ամենահեշտ բանը փնովելն ու բողոքելն է։ Ամենադժվար բանը կառուցելն է եւ լուսավոր միտք դնելը գործի մեջ։ Ստեղծվելու է քաղաքացիական բանակ։ Սա որպես վերջաբան եմ ասում։ Մանրամասները առանձին կխոսամ, ում հետաքրքիր է քաղաքացիական բանակը եւ կուզենա լինի զինվոր, թող մոտենա ինձ առանձին, ես իրան կգրանցեմ։ Կուզենամ միշտ եմ ասել, նույնիսկ այն ժամանակ, երբ որ Ամերիկայում մի անգամ դահլիճում 450 մարդ էր հավաքված։ Ասի եկեք փորձենք մի անգամ մի դահլիճում շատ անծանոթ մարդկանցով մի երգ երգենք։ Նայն կարանք բոլորս միասին մի երգ երգենք, հետևը մենք ունենք խազերի երջախումբը։ Պետք է իրան ձայնը գերազանցի մեզ։ Ես առաջարկում եմ խազերը գան առաջ։ Փայլուն հրաշալի երիտասարդներ, որոնք գնացին Գերմանիայում եւ մեր պատիվը բարձր պահեցին Կոմիտաս ներկայացնելով։ Երբ չի մնում երկու ճար, հենտեր մենք գտնում հնար, այսպես ծագեց հարեգակեց Սարդարապատի մարդը մեծ, այսպես ծագեց հարեգակեց Սարդարապատի մարդը մեծ, զանգեր ողանջեք, սրբազան կաժերին կանչեք, այս ապարբադից, սերունդներ դու ձեզ ճանաչեք, Սարդարապատից, Զավարայից ճանկարան, այստեղ մի բական կառան, որ շունչ առած շունչները ստան, Սարդարապատի բան